Արմենիան Հայաստանի պետական հեռուստագրային վերահերթական թողարկումն է փարեցրեցի։ Արգենտինա հանրապետության մեջ Արմենիան Հայաստանի հանրապետության գլխավոր հյուպատոսի հյուրընկալվել է հայկական բարեկորցական ընդհանուր միության տնօրեներու խորհուրդը։ Արմենիան Հայաստանի զավակները՝ Դավիթ Խազարյան։ Արմենիան Հայաստանի հայերու հարցին շուրջ Փակվի իշխանությունները կողմ են արգելվել են փորով հումանիտար փոխադրումները Ֆերձորին ճանապարհով։ Միավորված ազգերու կազմակերպությունը ընդունել է փանաձև ապատեղեկացությունը և խտրականությունը դիմակայելու մասին։ Ադրբեջանցիներ ավերած են հալիվորին կամուրջը։ Արցախի արդեն 200-ը շրջափակումին մասին հազանգելու նպատակով Փարիզի հայտնի համերգասրահի մեր գահանալի մշակութային երեկո։ Արգենտինայում 2023 թվականի հունիս 14-ին հայկական բարեգործական ընդհանուր միության վարչությունը ի դեմ հսկանձապետ Հաշվապահ Թանյել Չիլինգարյանի, գլխավոր քարտուղար Խորխե Միրան Դիկտանյանի և Հայաստանի բարեգործական ընդհանուր միության փոխնախագահ Կարլոս Տիգրանի Մարկոսյանի ընդունելության կազմակերպությունի պատիվ Արգենտինայի հանրապետության մեջ Արմենիան Հայաստանի հանրապետության գլխավոր հյուպատոս Գիլերմո Գարամյանի և հյուպատոսության երկու աշխատակիցներու։ Հանդիպման ընթացքին Հայաստանի Փարեգործական Ընդհանուր Միության ղեկավարության ներկայացուցիչ Կարեմեդյան Հայաստանի Հանրապետության գործունեությունը սամեց ձեռք բերում է Արեմեդյան Հայաստանի Հանրապետության համար։ Մենք կցանկանանք, որ այն բաց Արեմեդյան Հայաստանի թռնեն անոր բոլոր զավակներու առջև և որ անոնք աջակցեն մեր հայրենանվեր գործին, ինչպես Արգենտինայում, այնպես էլ ամբողջ աշխարհին մեջ։ Դավիթ Խազարյան ծնվել է 1989 թվականի մայիսի 5-ին Արարատի մարզի Վեդի քաղաքը։ Ավարտել է Վեդի թիվ 1 միջնակարգ դպրոցը, որը 2006 թվականին ուսումը շարունակել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանին մեջ, որն ալ ավարտել է 2010 թվականին լեյտենանտի կոչումով և ծառայության անցել Արցախ։ 2016 թվականին մասնակցել է 100-ը պատերազմին, զոհվել է 2020 թվականի 44-ը պատերազմի մարտական գործողությունների ժամանակ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի կողմեն Դավիթ Խազարյանին հետ մահու շնորհվել է Արցախի հերոսի բարձրագույն կոչում։ Վեստեր Արմենիա թիմին կշարունակի ուսումնասիրել հայկական զարդերը և ադոնս նշանակությունը, այս նախագիծը չափազանց կարևոր առաքելություն ունի։ Մեր հետազոտության արդյունքը հասկացանք, որ ժամանակակից ոսկերչության և արծաթագործության մեջ նույնպես կհանդիպին հայկական ավանդական մտածողության պատրաստված զարդեր։ Ուշագրավ են ոչ միայն վերջին հարյուրամյակներու, այլև հնագիտական պեղումներու միջոցով հայտնաբերված չափազանց յուրահատուկ և արտակարգ ճաշակով կատարված հնագույն զարդերը։ Այսօր անհրաժեշտություն կա համակարգել մեկտեղիլ բոլոր այն զարդերը, որոնք ծագել են հայկական լեռնաշխարհի վաղագույն մշակութներու մեջ, ցույց տալով ատոնցի մասնապանությունը, ավանդույթներու արդյունավետությունը և շարունակականությունը։ Բոլոր ժամանակաշրջաններու զարդերն ընդօրինակելու կամ անոնց հիման վրա նոր տարբերակները ստեղծելու շնորհիվ շլացուցիչ արդյունքներու կարելի է հասնել ժամանակակից ոսկերչության ոլորտին մեջ։ Հակարի կամուրջինքով Բաքվի սադրանքեն յետք Ֆերձորի ճանապարհով բոլոր հումանիտար ուղևորափոխադրումներն ու բեռնափոխադրումները արգելվել են Բաքվի իշխանությունների կողմեն։ Արմենպրեսին փոխանցման պատմասին կհայտնի Արցախի տեղեկատվական շտաբը։ Մասնավորապես Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի կողմեն 25 բուժարու և անոնց հարազատներ են դեղափոխվին Արցախեն Հայաստան, սակայն Ֆերձորի ճանապարհին կորցող Բաքվի ապօրինի անցագետու վրա արգելվել է մեքենաներու հետագա տեղաշարժը, անոնց ստիպելով վերադառնալ Ստեփանակերտ։ Չղարկվել Ստեփանակերտ քորի Ստեփանակերտ երթուղով տասնյակ անձանց ուղևորափոխադրումը հումանիտար հրադապ կարիքներ են ելնելով, որը տեղ ունենալու է ռուս խաղաղապահներու կողմեն։ Կասեցվել է նաև հումանիտար բեռնափոխադրման նպատակով քորից մեկնող ռուս խաղաղապահներու բեռնատարներու շարժը։ Արցախի հանրապետության իշխանությունները հերթական անգամ կարծանաքրեն, որ Ֆերձորի ճանապարհի տեղադրված Բաքվի ապօրինի անցագետն ինքնին մեծագույն վտանգ կխոչընդոտներ է Արցախի և Հայաստանի միջև ազատ տեղաշարժի ապահովումին հարցով։ Այս միջադեպը վերեստին կհաստատի վտանգներու խոչընդոտներու առկայությունը, նրա ցուցիչ կերպով սպանալիքի տակ դնելով Արցախի ժողովրդի սուր հումանիտար կարիքներու համար նույնիսկ Կարմիր Խաչի և ռուս խաղաղապահներու կողմ մարդկանց ու փեռներու խիստ սահմանափակ տեղաշարժը։ Արցախի իշխանությունները կվերահաստատեն յուրանց իր քորոշումը, որ անհապաղ ու անվերապահ կերպով ապահովելու 2020 թվականի նոյեմբեր 9-ի երագողում հայտարարությամբ նախատեսված Ֆերձորի ճանապարհի ռեժիմը առանց Բաքվի իշխանությունների որևէ միջամտության և կատարելու է միավորված ազգերու կազմակերպության արդարադրության միջազգային թատրոնի 2023 թվական փետրվար 22-ի որոշումին հաթարցի վերաբերյալ, ըսված է հաղորդակցության մեջ։ Միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհուրդը միաձայն փանաձև է ընդունել հանդուրժողականության և միջազգային խաղաղության ու անվտանգության աջակցության վերաբերյալ։ Փաստաթուղթին մեջ ընդգծվել է, որ միավորված ազգերու կազմակերպության անդամ երկիրները կողմնակից էին զիրար հետ խաղաղ ապրելուն, կհաստատեն միջազգային համագործակցության անհրաժեշտությունը տնտեսական, սոցիալական, մշակութային և հումանիտար բնույթի խնդիրները լուծելիս, կփոխանցեն ՆյուզԿՏՄ-ը։
Փանաձևը միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհրդին կոչ կնե շարունակել փոլոր տարածաշրջանների մեջ զինված հակամարտություններ ու կանխման ուղղված ջանքերը։ Անվտանգության խորհրդի փանաձևն ընդունած 15 անդամ պետությունները խորան հանգստություն են հայտնել բռնության, փաստերու ազդելության, ռետորաբանության և ապատեղեկացության առնչությամբ, որոնք դարացվին աթվի նաև սոցիալական ցանցերով։ Փաստաթուղթով կոչ է արվել միջազգային և կրոնական բոլոր կազմակերպություններին հրապարակայնորեն թաթափարտել բռնությունը, ազդելության, ռետորաբանությունը, ձայրահեղականությունը, ռասայական, էթնիկական, սեռական, կրոնական և լեզվական խտրականությունը։ Հերթական մշակութային վանդալիզմը Կովկասի ժառանգության մշտատի թարգում կայքը հրապարակել է տիեզերական լուսանկարներ, որտեղ կերևի ադրբեջանցիները ավերել են Հալիվորին կամուրջը։ Հալիվորի կամ Հալիվորի կամուրջը կգտնվի Հադրութիչ շրջանի մեծ թաղեր քյուղեն 2 կիլոմետր հարավ-արևմուտք Իշխանակետին վրա։ Համաձայն կամուրջի հոսքընթաց ճակատին ակուցված քարի վրա փորագրված և ցարտ պահպանված շինարարական 7 տողանի արձանագրության կառուցվել է 1835 թվականին։ Այն իշխանակետի և անոր վտակներու վրա կառուցված 6 կամուրջերեն մեկն է, որոնց մեջ 4 նախապան կբահպանվին և կկործին։ Հալիվորի կամուրջն ասեց իշխանակետի կանաչ կոդին լա։ Իրականում այդ կոդին մեծ թաղերու տարածքը գետի վրայով կկապեի Տումի քյուղի տարածության հետ։ Միակամար կիսաքանաձև թաղով ծածկված կամուրջն իրարեկապես ժեռո ծորափերը։ Այն ունի 20 մետր երկարություն, 3 մետր լայնություն և 9 մետր բարձրություն։ Կամարային բացվածքի լայնությունը կկազմի 9 մետր, շինարարական կիսաեղծ արձանագրությունը կգտնվի հյուսիսարևմտյան խելի պատին ագուցված արձանագրության մեջ։ Անժեշտ է նշել, որ այս կամուրջն ուր կառուցվածքով և թիկով կտարբերվի մյուսներեն։ Կառուցված է որցաքարի խոշոր և աներանտաշ բեգորներեն, ամուր, գրաշաղախով։ Արցախի Հանրապետության պատմական միջավայրի պահպանության պետական ծառայություն։ Արևմտյան Հայաստանի Կառավարությունը փակվի իշխանությունների մշակութային վանդալիզմի քաղաքականությունը կնկալի է իբրև թուրքական ցեղասպան և տարածքի նվաճումին ընդհանուր քաղաքականության մասը, որն արդեն կշարունակվի տարերի վեր։ Բայց այդ քաղաքականությունը արդեն ուղղված է հստակ հաստատիրոջ, որն Արևմտյան Հայաստանի թերևս 1917-ին, 1920-ական թվականներ ու 20-ին ավել պետությունների կողմեն ճանաչված հանրապետություն է։ Այս շարքման խնդիրներու մասին Արևմտյան Հայաստանի ԹՄՍ նախագահ Արմեն Աբրահամյանի կբարձրաձայնի այլ հարցերու շուրջ ելույթ կունենանք միավորված ազգերու և ՄՍՄԳ նախագահությանը։ Վերջին զեկույցները ներկայացվել են 2023 թվականի հունիս 5-9-ը կայացած նիստերուն, որոնք լուսաբանվեցան մեր հեռուստատեսությամբ։ Արցախի արդեն 200-ը շարունակվող ճափակումի մասին հանձնելու նպատակով հունիս 28-ի ժամը 20:00-ին Փարիզի Կավո հայտնի համերգասրահին մեջ կանալու է մշակութային եզակի երեկո Հայաստանի կյանքի ճանապարհ խորաքիրով։ Այս մասին կտեղեկանանք Ֆրանսիայում մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանության թիմատետրի էջեն։ Ֆրանսիայում մեջ Հայաստանի թեսպանության Արցախի ներկայացուցչության և Արցախի բարեկամներու խումբի նախաձեռնությամբ կազմակերպող ազ բացառիկ երեկոյի ընթացքին ֆրանսացի շուրջ 2 տասնյակ մտավորականներ, քրողներ և արվեստի գործիչներ կթառնան աշխարհի մեկուսացած արցախայության խոսնակները և կներկայացնին վերջին ներուս ներկայիս առօրյա իրականությունն ու ապրումները անոնստամակներու ընթերցումի միջոցով։ Երեկոյի ընթացքին կհնչեն երաժշտական կատարումներ հայտնի արվեստագետներու կատարմամբ, նշված է թեսպանության թիմատետրի էջին։ Լրելու ավարտին կուն կընտրինք ժողովրդական երգ կտրիչ Թավո, ակունք անսապլի կատարմամբ, Մացեք Փարյավ։ Ciao,